Հոկտեմբերի 21-ից մինչև նոյեմբերի 5-ը իրավական ակտերի նախագծերի հրապարակման միասնական հարթակում Իդրաֆտ կայքում քննարկման է դրվել Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարությունը եւ դրանից բխող 2020-22 թվականների գործողությունների ծրագիրը հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Այն հնարավորություն է տալիս բոլոր հետաքրքրված անձանց ծանոթանալ փաստաթղթին եւ հանդես գալ առաջարկություններով։ Մինչ այժմ կայքում նախագծին կողմ է քվեարկել 7-8 մարդ։ Բացի Իդրաֆտից փաստաթղթի վերաբերյալ հանրային քննարկումներ են տեղի ունենում։ Արդարադատության նախարարությունն է նախաձեռնել։ Ամենաարմատական խնդիրները իրավունքների խախտման կրթության ոլորտում են։ Խնդիրները հարկավ շատ ավելի շատ են սոցիալական ապահովության ոլորտում։ Պատկերացրեք, երեխաների իրավունքների հետ կապված բազմաթիվ խնդիրներ կան, մասնավորապես տուժող երեխաների կամ անօթևան մնացած երեխաների, առանց ծնողական խնամքի մնացած երեխաների, եւ այս խնդիրները իսկապես շատ են։ Հարկավ արդար դատաքննության իրավունքում ունենք խնդիրներ։ Հիմնական առանցքային հարցերին անդրադարձ կա։ Նախագծի մասին իր կարծիքն է արտահայտում ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նաիրա Զոհրաբյանը, նշելով՝ ուսումնասիրել է իր դիտարկումները առանձնացրել, կարծում է յուրաքանչյուր երկրի ամենակարևոր ռազմավարական փաստաթղթերից է եւ պետք չէ մատների արանքով նայել։ Աշխատանքի իրավունքի իրացման հետ կապված կարծում եմ մեծ բաց կա, այդտեղ ընդհանրապես աղբյուրությունների, աշխատավորական միությունների մասին որևէ խոսք չկա, իսկ երբ որ մենք նայում ենք ժողովրդավարական երկրները, աշխատավորների իրավունքների պաշտպանության ամենակարևոր գործում մեխանիզմները, դրանք իրական գործուն աղբյուրություններն են։ Շատ ավելի լայն անդրադառնում է այս ռազմավարությունը աշխանդամություն ունեցող անձանց խնդիրներին, շատ ավելի լայն անդրադառնում է քաղաքական եւ քաղաքացիական իրավունքներին, նաեւ երեխաների իրավունքներին։ Հելսինկյան ասոցիացիա հասարակական կազմակերպության իրավապաշտպան նախագահ Նինա Կարապետյանցից հետաքրքրվեցինք, թե առհասարակ որքանով է գործունակ փաստաթուղթը։ Այն, որ փաստաթուղթը կա, արդեն ողջունելի է, ասաց նա, միևնույն ժամանակ ավելացնելով. Ինքնորին համոզմամբ մշակողները իրենք թեորետիկներ են, իրենք պրակտիկ շատ բաներ ինձ նա լավ չեն պատկերացնում, ու որ էտապում այս փաստաթուղթը գալու է բախվելու մեր դառը իրականությանը։ Եթե ինչ-որ բան հնարավոր է թղթի վրա գրել իրականությունը չիմանալով, չի նշանակում, որ դա հնարավորանելու կյանքի կոչել առանց խոչընդոտների ու լուրջ խոչընդոտների։ Նինա Կարապետյանցը նաև մտահոգություն հայտնել ժամկետների վերաբերյալ, ասելով կառավարման տեսակետից 3 տարին կարճ ժամկետ է, բայց խնդիրների դեմ ամեն օր պայքարող մարդկանց համար դա ահռելի ժամանակահատված է։ Ռազմավարությունը երբ մշակեցին, իրանք որոշակի սիստեմա են մշակել ու որոշակի սկզբունք են դրել այդ սիստեմայի մեջ։ Ես ու դրան մեծ առաջարկ, որը այդ սիստեմայի մեջ չի տեղավորվում, անգամ ամենալավ առաջարկը կարող է դուրս մնա, եւ երկրորդ ամենամեծ խնդիրը մեզ համար դա ժամկետներն են։ Ցավոք սրտի շատ շատ մեծ հեռահար ժամկետներ են դրել, ինչը մեր կարծիքով իրապեսական չի դարձնում շատ խնդիրների լուծում, կամ ավելի շուտ այդ մեր իրականության այսօրվա օրվա եւ իրական խնդիրների լուծման նախատեսված ժամկետների արանքում մենք ունենալու ենք ստարտափելի մեծ դժվարություններ իրական պրակտիկայում, ու դա որևէ կերպ լուծել հնարավոր չի լինելու։ Իր հերթին փոխնախարարը տեղեկացրեց, ռազմավարության մշակում կառավարության ծրագրից է բխում եւ արտահայտում է մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում համապարփակ քաղաքականության մշակումը։ Նոյեմբերի առաջին տասնօրյակում ստացված առաջարկությունները կամփոփեն եւ կներկայացնեն կառավարության հաստատմանը։ Ինչ վերաբերում է ձևաչափի դժվարությանը, տեսեք, մենք ունենք երկու ընտրություն. կամ այսպես անել շատ ականջահաճո հայտարարությունների ցանկ եւ արդյունքում չունենալ պատկերացում, մենք կատարեցինք ինչ որ մի բան փոխվեց, թե չէ, կամ ունենանք հստակ մեխանիզմ, սխեմատիկ, որը որ դու գրում, մենք առաջարկությունը ձևակերպում ենք գործողության տեսքով եւ հետո նաեւ դնում ենք ժամկետներին ու պատասխանատուներին, իսկ ժամկետների մասով ես ենթադրում եմ մենք այս պահի դրությամբ ժամկետները բաց ենք թողել, որովհետեւ սպասում ենք պատասխանատու մարմինները ժամկետների մասը սյունյակները լրացնեն, դրանք այսպես բաց չեն մնալու, դրանք լրացվելու են այս ընթացքում, եւ հետո հստակ նշում ենք, թե ինչպես յուրաքանչյուր մեկը այ ինչ տվյալներով պետք է ստուգի, արդյոք այդ գործողությունը կատարվել է թե ոչ։ Փաստաթուղթը նախկինում էլ գոյություն ուներ, ինչ է փոխվել կամ ավելացել հարցին, ու արդյոք չկա այն ռիսկը, որ թղթի վրա դրույթներ ամրագրվում են, այլ հարց է, թե դրանք որքանով են գործնական տեսք ստանում, Նաիրա Զոհրաբյանը նշում է. ռադիկալ փոփոխություններ չկան, այդուհանդերձ
օրենսդրական այսպես բացերի լուսման խնդիր է դնում երաշխիք, որ այնինչ որ գրված է նաև գործողությունների 2022 թվականների ամբողջապես կկատարվի, որևէ մեկը ստալ չենք կարող։ Որոշման նախագծի վերաբերյալ Իդրաֆտում 10 առաջարկություն է արվել մինչ այժմ։